Ахалкалаки муниципалитети варчутян ентакаруцнери бажни комис неркаяцрат чанапарашинараракан ашхатанхнери нахагдзери верабериал арачим пули мерцуйтум нахатесвац болор ашхатанхнере грете авартвелен. Мерцуйти еркрошт пулум евес нахатесвац е пет бюджейц хаткацвац хамабадасхан гумаров мишарк поготцнери хатвацнери веранорокман ев асфальтапатман ашхатанхнер. Еркрошт тендеры хаткацвац е госбюджей погане. Уремен, меднинга, чанабар, это повоснели, хадвазнеш. Арачине. Уремен, асенбуш, миллион, хинкауш, и цинеже, казаре, мода, без пога. Арачине, хадвац, спандарян, повоци. Верчи, хадвада, менацелер, спандаряны. Спандариан, асинкан, ломсадзе, джанабарис, минчев, маркарани, мичи энга цадбада. Ну имбез, кнуняц, кохка, вери масне, ете гидек. Дарминян, дарминян поводца, асинкан, джавахи, эдбез асац, дашчурс, 14 городок, мечики, еб стадионы, гоуми, канацов джанабар. Умнеспис, Маркарян, Ванцян, Гецховели, Ломсадзе. Это чёрс поводце, унин эргу хадвадзов. Асинкан, арачи хадвадзнера, Ломсадзеина, Малхасян из Мичев Дарбинян, нуймбес Гецховелина, Ломсадзе из Мичев Бан, Малхасян из Мичев Дарбинян, Ванцян, ну имбес, Малхасян, Дарвинян, Маркарян, или ну имбес. Асинкан, мы арачи хадбадзе, банец, Малхасян повосис, мичев Дарвинян повос. Это арачи хадбадзе. Егро хадбадзе, даранцит, шарунаргутюна. Асинкан, Дарвинян повосис, мичев веч, нишкев, Канацох хадбаднера. Урма верчаворитюна. Он сенг ломсадзеец, Андраник Маркарана сенг теселек, бани кормец, тески садец, мангабардезец, нерке мнацац хадбадзе. Ванцян, ну имбес, эт верчи хадбаднера. Болора миче верч верчан, верчан мен, чорт погоса. Баци дранец, чорсе асинг, че иргу хадбадов. Мегель бана, церетели. Церетели, ну имбес, неркеви маса. Асинк, те вожте веревиц ксат, эн неркеви верчи хадбадзе, хэнц эс повоснери хэт, мясмаз дегэр, эле, вож, эт кухмас пэс, овши шарджавгарко верчана. Հայտարարված մրցույթում ծրագրով նախատեսված փողոցների հատվածների շինարարական աշխատանքների մի մասն արդեն ավարտված է, իսկ մյուս մասը գրեթե ավարտման փուլում է գտնվում։ Ումնասիրը բանն է, այսօրվա օրը, օրով, Սպանդարյան վերջացած է, Կնունյանցը վերջացած է, Դարբինյանի մասին ասվապ, հա, այս ներքևին ասենք, Церетелин, Ев, Ванцян, Гецховели, Марк, Антраник Маркарян, Ломсадзе, Егрорт, Хадвадзнелиц, Антаски Мечен, или Мишапатва, Банемена, Сиуш, Ур Верчаснин. Искарачи Масере, Артем Верчаснин. Ев Карелли Эселурес, Егрорт Тендере, Егрот пакета, урушван урчалли, митасурва хашиве эстандарин харца. Ճանապարհ շինարարական աշխատանքների իրականացման հայտարարված մրցույթի առաջին և երկրորդ փուլերում հաղթող է ճանաչվել Ախալքալաքի ջավախավտոգզա ճանապարհ շինարարական կազմակերպությունը. Ուրեմն տենդերի ժամանակ այս առաջի երկուսը, որ ներկայացելի ունենք, Чагайн маснакцох. Мян инкенеш. Джавах каптог занеш. Ев аранц пайкали
հաղթեց։ Իսկ երրորդը, որն որ տեղական բյուջեի հարցով է, կար, ուրեմն ինքը 1,140,000 նոցեր, պայքարող կար Ախասիխայի բաններ, Արալի հիմնարկություններ, ՇՊՍ-ն, 1,140,000-ը պայքարեցին, պայքարով մոտավես 228,000 ունեցանք էկոնոմիա, բայց հաղթեցելի ջավախ կարտոգզան։ Կար պայքար, երկու, իրեք էտապով մինչև վերջել պայքարեց, ոչ թե միանգամից ելավ Ախցխայի, ինքն էլ էր Աշխատի անցած տարի, եթե հիշում եք մեր բաները, ունիր Ախցխայի բանն է, ֆիրման է, էլի օպտնի ֆիրմա, էլի մեզ մոտ աշխատել է, բայց պայքարը պայքար է, շատ բան էր, էկոնոմիա ունենք, արդեն 1,140,000-ը բան է, շահել է 913,000 մոտավես, այդեք երրորդն է, սրա փողը հատկացրել է արդեն տեղական բյուջեից է հատկացած, բացի դրանից էս սրա մեջ կա հատված, բան, պակետը 3 փողոց, ամեն մեկը մոտավես 100-ից 90 մետր են, մեկը ծերեթելին է, անցած տարբայրած, ուրեմն շարունակությունը, վերջի հատվածը ստադիոնի կողքի փողոցը, մենք անցյալ տարի մինչև ստադիոնը փակեցինք ասպատեմ, մնացել էր մոտավես 100 մետր, այդ մեկ, և իրա հետ հատվող փողոցների էլի մեկ-մեկ մաս, որ մենք ունենք Ջավախիշվիլի ասֆալտապատված, և կունենանք Ծերետելի ասֆալտապատված, այդ դրանց հետ հատվող 2 փողոց, Շահումյան և Ձնելաձեի մեկ-մեկ հատվածները, ու այդ հատվածը էլի այդ ստադիոնի կողքի 3 հատվածը լրրությամբ ասֆալտապատվի գա։ Մեր փոքր բան ունենք, անցած տարի ասֆալտապատեցինք, երևի տեղյակ եք, մինչև դեպի Գարադոկ առաջի, այդտեղ տրատուար էրանք մեկ կողմ, որոշ հատված մնաց, այդ ինք վերջացնում, մոտավես 12,000-ի փոքր բան էլի, պլյուս տեղան այս հատվածը մեր ազատության բան նոր ասենք, պլոշետը հրաբարագի, մի քիչ նեղ է, վարորդները կհասկանան մեզ է, այս կողմը մի քիչ տրատուարներից վերցնում ենք և մի քիչ լայնացնելու ենք և Մաշտոցի բանի կողմն էլ, Արցանի կողմն էլ նույնպես մի քիչ կլորացնում ենք, էլի, փոքր է, մեզ փող չէ, մոտավես 3,500 բան է, 4,000-ի մոտիկ, մի քիչ ձևափոխում ենք, որ լայնանա էլի, անցումը ավելի բան էլի, են կողմը դեպի Դոմ կուլտուրայի կողմից մի մասը, եկել Մաշտոցի Արցանի կողմից։